Այս առիթով ես ուզում եմ հիշել նաև մի պատմություն Անտոն Անապատականի կյանքից։ Գիտեք, որ Սուրբ Անտոնը եղել է մեծ ճգնավոր, Եգիպտոսի Անապատում երիվի մոտավորապես 80 տարի ինքը ճգնել է։ Սակայն ապրելով 105 տարի, ինքը 105 տարի է ապրել, երիվի մի 50 տարի այնտեղ ճգնելուց հետո ինքը ընկնում է մեծ հուսահատության մեջ։ Այսինքն այդ 50 տարին իր հոտ հանգիստ չի անցել։ Իրեն չարը պարբերաբար փորձում էր շատ մեծ փորձություններ, ասենք ինքը կարող էր կնոջ կերպարանքով երևալ, կենթանիների կերպարանք, նույնիսկ ինքը սատանայի կերպարանքով կարող էր երևալ մարմնապես և փորձել։ Մի անգամ հուսալքված, քանի որ ինքը այդ փորձությունները երբեմն իրեն տանում էին դեպի խելագարություն նույնիսկ, որտեղ ծանր փորձություններ էին, ինքը հազիվ էր դիմակայում իրենց, մի անգամ լուր է ստանում, որ Ալեքսանդրիայում Դեկոսկայսր ժամանակներն էր 250-ական թվականները, իմանում է, որ Դեկոսկայսրը հետապնդում և հալածում է քրիստոնյաներին։ Ինքը ինքնակամ գնում է Ալեքսանդրիա, որպեսի հանձնվի և իրեն խաչեն, ինչպես ուրիշներն են խաչում։ Սակայն քրիստոնյաներին խաչում էին, ինքը մոտենում էր, ասում էր, ես քրիստոնյա եմ, ինձ ի՞նչ եք բռնում, իրեն քշում էին, հարվածում էին, քշում էին, ասում էին մի կողմ գնա։ Եվ այսպես ինքը ում մոր մոտենում էր զինվորներից, ասում էր, ես քրիստոնյա եմ, ոչ ոք իրեն լուրջ չէր ընդունում, և քշում էր։ Եվ այդպես ինքը հասկացավ, որ Աստծո կամքը չէ, որ իրեն խաչեն ուրիշների հետ, և ինքը փաստորեն այսպես գլխիկոր վերադարձավ նորից Անապատ։ Հետաքրքիր է, որ Սուրբ Անտոնը իր հոգու խաղաղությունը ձեռք բերեց երևի արդեն 80 տարեկանին մոտ, այսինքն վերջի 20-25 տարին է, որ ինքը խաղաղ ապրել է։ Իհարկե գուցե և շատերի համար սա մխիթարանքից հեռու բան է, բայց մենք պետք է միշտ իմանանք, որ այս աշխարհը պատերազմ է, և Աստված ինքն է որոշում, ում երբ խաղաղություն տա, ում ինչքան փորձի և ում ազատի այդ փորձությունը։ Ինքն է որոշում և ինքը համարում է, որ այս մարդը արդեն ինչ-որ չափով մշակվել է և իրեն կարելի է ազատել այդ փորձությունը։